Pare arm comedy. Pare circhi, pare nare. Եվ մենք շարունակում ենք ձեր փոխարեն մարսել լուրերը, որպեսզի դուք չծանրաբեռնվեք։ Եվ արդեն պատրաստի մարսած վիճակում ներկայացնել մարսամիցը լավ չի ինչու մարսածը։ Տակ-տակ թեմաները այսօր ձեզ համար։ Թխել է Arm Comedy-ն։ Բայց չի մարսել։ Ինչի մասին է լրում ազգային ժողովը։ Ամերիկանո սուրճը վերանվանվում է ռուսիանո։ Ինչու էր ուշացել կառավարությունը բյուջեի քննարկումից։ Ինչպեսի կարևոր հյուրեր էին այցելել Հայաստան այս շաբաթ։ Ազգային ժողովում այն մոգական պահն է, երբ սկսվում են բյուջեի քննարկումները։ Իսկ դա նշանակում է, որ հեսա նախարարներին ամենասուր, ամենադաժան, ամենակծողական հարցերն են տալու, մենք էլ վերցնելու ենք այդ բոցերը մեր հաղորդման մեջ մտնելու։ Նայեք, ստոպ։ Բայց հիմա ցար կառավարությունը լավ թող մայստրոն ասի։ Իհարկե սկսում ենք բյուջեի քննարկումները, բայց այս տարիների ընթացքում առաջի անգամ եմ տեսնում, որ բյուջեին քննարկում եւ կառավարությունը այստեղ չի։ Այսպիսի բան զարմանալի պատմություն է։ Բա ո՞ն է կառավարությունը։ Դե բոլորի համար չեմ կարող ասել, բայց Կարեն Կարապետյանը Մոսկվայում է։ Ինչ անում Մոսկվայում։ Ակումբային կյանքով ապրում։ Ո՞նց ակումբային կյանքով։ Հիմա դրա ժամանակ, դա հիմա տնտեսություն։ Հանգիստ, լսենք։ Այսօր կարծում եմ շատ կարևոր օր էր մեր եվրասիական ակումբի համար, այսպես ասեմ։ Ահա հիմա տենց է կոչվում Yetman Club, Night Club։ Ինչի՞ միայն Night, ցերեկ դրա գործում։ Շուրջօրյա խելահեղ Night Club, այնքան խելահեղ, որ մեր վարչապետը ակամա դարձավ շաբաթվա ամենավիրուսային հոլովակի մի մաս։ Վաստոչնայ կոֆե помогает։ Да-да-да-да։ Արևելյան սուրճը օգնում է։ Բայց վերջին անգամ արևելյան սուրճ չէր։ Փոխեցի արևելյան սուրճը, ասացին ինձ ամերիկանո տվեք։ Դա պոլիտ կորեկտ չի։ Եկեք ամերիկանոն վերանվանենք ռուսիանո։ Ինձ միշտ հետաքրքիր էր, ինչ հարցեր են քննարկում ԵՏՄ ժողովներին։ Գիտեք, միշտ հարց չկա, ողջ ԵՏՄ տարածքում ամերիկանոն վերանվանենք ռուսիանո, բայց մի պայմանով, էսպրեսոն էլ վերանվանում ենք արմպրեսո։ Իսկ որ Բելարուսը չնեղվի, կապուչինոն Բելաչինո։ Ղրղստանն էլ որ չնեղվի, մակիատոն Ղրղստանով ոչ մի բան չի սազում։ Բայց այստեղ շատ ավելի կարևոր բան կա։ Այս վիդեոն, որը դարձավ վիրուսային եւ ցնցեց համացանցը, սկզբից ասում էին, որ Միդվեդևն է ռուսիանոյի առաջարկը, ի մինչ դեռ հետո պարզվեց ռուսիանա։ Ցնց առաջարկից հետո պետքա գազը մի քիչ էլ եժանացնեք ու մի երկու բոնուս էլ կողքից, ասենք Սալտիկովային համերգները ուղարկեք Հայաստան։ Ամիսը 1 Արոն Սահակյանը գիտի ինչն է հետաձգում, երբ է հետաձգում եւ ինչի համար է հետաձգում։ Հարգելի պատգամավորներ, քննարկում ենք կառավարության ներկայացրած Հայաստանի Հանրապետության 2017 թվականի պետական բյուջեի մասին օրենքի նախագիծը։ Դե քննարկենք բյուջեն ուրեմն սակավաթիվ նախարարներով։ Մենակ ֆինանսների նախարարներ ներկա։ Հա իդեպ ուր էին նախարարները։ Իհարկե, նախապես ես ներողություն եմ խնդրում իմ գործընկերները ճանապարհին են, միգուցե տեխնիկական խնդիր է առաջացել, խնդրում եմ ընդունեք, դա ոչ թե անհարգալի վերաբերմունք, այլ իմ գործընկերները պարտադիր ներկա գտնվեն։ Գալուս Ծահակյանի նկատողությունից րոպեներ անց դահլիճ են մտնում Դավիթ Հարությունյանը, Հրանուշ Հակոբյանն ու Արփինե Հովանիսյանը։ Դե լավա որ եկան, թե չէ անհարգալից վերաբերմունք որպես կարելի է դիտարկել մեր սիրելի խորհրդարանի նկատմամբ։ Այո, այն մարդկանց, ովքեր երբեք ոչ մի նիստ բաց չեն թողնում, մեկ հոգուպես 131 հոգի միշտ տեղում հբարդ։ Իդեպ պատգամավորների զգալի մասի բացակայությունը եւս նկատելի է։ Ոնց պատգամավորների զգալի մասը գործի չեր եկել։ Հիմա ես փորձեմ կեղծ շոկ ցուցադրել։ Այդքան կեղծ չէր, չեն։ Ճոջե։ Ճոգեր, ճոգեր։ Իսկ Դավիթ Լոքյանը։ Դավիթ Լոքյանը դալիճում էր։ Բանշի չեր երևում նարեկ։ Չգիտեմ ինչի չերևում, բայց քանի որ պատգամավորները մեկ առ մեկ անդադ պակասում են,
Ուրեմն Դավիթ Նոթյանը դնում չուներ։ Կարծում եմ, այդտեղ շատ տեղին է մի հատ։ Լավ, քանի որ բյուջեի քննարկումը խոստովանենք Ագին Լոքշոտ էր, վարչապետն էլ առավել եւս չկար, առաջարկում եմ եւս մի դրվակ մայեստրոյի մասնակցությամբ, հա? Գիտի է, գիտի որ չեմ կարա ասել, չէ օգտվում արտիստ, գիտես, դու ոչինչ չեն նախանշում վիդեոբոսը, երբ գալու Սահակյանը խոսափողի մոտ հրավիրեց հերթական պատգամավորին։ Այժմ Վահե Էնֆայջան, խնդրեմ, երրորդ խոսափող։ Ենֆիաջանը, պարոն Սահակյան։ Ոնց էլի, էլի, ուելի, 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 նախորդ անգամ ավելի մոտ եք, պարոն Սահակյան։ Զարուհի Փոստանջանի, Արտակ Զաքարյանի, Վահե Էնֆիջանի, Կորյուն Նահապետյանի, էլի սխալ ասեցի։ Ենֆիաջան, Ենֆիաջան, ես գիտեմ, այս սխալը անընդհատ կրկնվելու է, միջև մայստրոյի առաջարկությունը կյանքի չկոչենք։ Ինչ առաջարկություն արել։ Կարելի ասել օրենսդրական առաջարկություն։ Ես գիտեք, մի առաջարկություն եմ անելու, ինչ որ ժամանակ պիտի գա։ Սովորաբար մեր ժողովուրդը անընդհատ անուններից է խոսում, մանավանդ նորացիններ որ լինում են։ Ես կարծում եմ, որ բոլորս ինչ որ մի պահի մեր ազգահունները պիտի հայերեն դարձնենք։ Չէ, սա արդեն լուրջ բան եմ ասում, որովհետև լսեցիր, պետք է հայերեն դարձնենք ազգանները, այ ի՞նչ, հիմա Սարգսյանը, մի լավ մտածի։ Չէ, Սարգսյան շատ հայեցի է, դե Մարկարյանն էլ է հայեցի, Կարլ, քո ազգանունը ի՞նչ է։ Ավետյան։ Ավետյանն էլ Ագին հայեցի է։ Բայց Կարլը, Կարլ գնա ու մի քիչ հայերեն դարձրու, Կարլ։ Ժորդ Սերգեյը Կարլին, ասում է, ավելի հայեցի անուն ընտրի։ Ես ուրեմն ընկել, ժողովուրդ, մնացեք մեզ հետ։ Հայաստանը այցելել մի շատ կարևոր պաշտոնյա ԱՄՆ-ից։ Օ, Թրամփը շուտ է։ Օբաման ուշ է։ Իմ վաղեմի բարեկամ Հիլարի Քլինթոնը անիմաստ է։ Բաով Երևանում գտնվող ԱՄՆ պետքարտուղարի Եվրոպայի եւ Եվրասիայի հարցերով փոխտեղակալ Բրիջիթ Բրինքը։ Փոխտեղակալ, հա, տենց լուրջ պաշտոն կա, կարող է վրիպակա ինչ որ։ Չէ, Միացյալ Նահանգների պետքարտուղարի փոխտեղակալը։ Փոխտեղակալը, այսինքն երբ պետքարտուղարը հիվանդանում է ու միաժամանակ իր բոլոր տեղակալները էլի հիվանդանում են, այստեղ գործի անցնում փոխտեղակալը, որը մինչև այդ հիմնականում տնից է աշխատում շապաթը մի օր ու գալիս է գործի մենակ կորպորատիվների ժամանակ տժալը զուտ։ Քչերը գիտեն, բայց Արմ Կոմեդին նույնպես ունի փող տեղակալ։ Օրինակ եթե Սիրգեյ կամ ես քաղաքում չենք կամ Հիվանդեք, մեզ փոխանում է Կարլը, բայց եթե այդ ժամանակ Կարլն էլ է Հիվանդ, այստեղ հայտնվում է մեր փող տեղակալը Ռաֆո ջան, մի հատ գաս։ Ռաֆայել։ Ռաֆ ջան, մասնագիտությամբ դու ի՞նչ ես։ Բրուտ ատաղծագործ։ Ռաֆո ջան, էն է կամերան, չէ՞, դա պատա, կամերան։ Բրուտ ատաղծագործ։ Շատ, շատ փող տեղակալը։ Միացյալ Նահանգների պետքարտուղարի փող տեղակալը ընդգծում է Սպիտակտան նոր ղեկավարի ընտրությունը զգալի ազդեցություն չի թողնի Ղարաբաղյան կարգավորման գործընթացի վրա։ Ես անձամբ աշխատել եմ ինչպես դեմոկրատական, այնպես էլ հանրապետական վարչակազմի ղեկավարությամբ, եւ ԵԱՀԿ-ի Մինսկի գործընթացի նկատմամբ մեր աջակցությունը երկու դեպքում էլ եղել է նույնը։ Թույնա, Գառնիկ Եղարդ փող տեղակալին։ Իսկ այդ ընթացքում Հայաստանը ժամանել մեկ այլ չափազանց կարևոր պաշտոնյա ՆԱՏՕ-ից։ Յա, ով ՆԱՏՕ-ից։ Հայաստանը ՆԱՏՕ-ի հետ գործակցում է ոչ թե կամ-կամ, այլ եւ սկզբունքով։ ՆԱՏՕ-ի հնարավորություններից օգտվելու համար պարտադիր չէ լինել անդամ երկիր, եւ Հայաստանը չի ուզում դառնալ ՆԱՏՕ-ի անդամ։ ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարի փոխօգնական։ Այո, այո, ի՞նչ կպնելա կպնում, փոխօգնական, կամ ինչպես ՆԱՏՕ-ում են երանասում, Սուրճի գծով ավակ պատասխանատու։ Բա ի՞նչ էր անում այստեղ փոխօգնականը։ Բարի էր մեզ հրավերում։ Իմ երկրում ասում են, տանգո պարելու համար երկուսն են պետք։ Իսկ ո՞ւմ է, որ Հայաստանն ու ՆԱՏՕ-ն հիանալի զույգ են տանգոյի համար։ Գիտեք, մենք արդեն խոստացել ենք հաջորդ պարը հապկին, ինձ որ ՆԱՏՕ ջան, sorry։ Իսկ տանգոն երեքով միթե հնարավոր է։ Ինչ որ ցանոթ բան ես ասում։ Ասում եմ, տանգոն երեքով միթե հնարավոր է։ Տանգո վրայում кто-то должен уйти, чтобы не мешать. И, может,
нужно еще продолжать это танго втроем. Փորձել երեքով, կարող եմ մի բան ստացվի։ Չէ, ընդհանուր մենք հայերը շատ վատ ենք պարում, որտեղ մենք ունենք շատ մեծ աղբյուր։ Մնացեք մեզ հետ։ Ազգային ժողովում շարունակում են կրքերը։ Այո, 1000 դրամի նախագիծը անցավ։ Այո, իսկ այժմ պատգամավոր Տիգրան Ուրիխանյանը պայքարում է պատգամավորի իրավունքների համար։ Որ պատգամավորի։ Ուրիխանյանի։ Մեծարգո գործընկերներ, բոլորդ գիտեք ինչպիսի հարգանք ունեմ ես խորհրդարանի հանդեպ, եւ հարցը, որը տալիս եմ, հնչեցնում եմ 100-երորդ անգամ, ոչ թե այն պատճառով, որ հեգնում եմ, այլ այն պատճառով, որ ուզում եմ արձանագրել, որ խնդիրն առկա է։ Եկեք բոլոր պատգամավորներով ձեռք ձեռքի տանք, վերջապես այս խնդիրը լուծենք, էլ ինչքան կարելի է։ Ինչ խնդիրը։ Չգիտեմ։ Չգիտես։ Չեմ հիշում։ Այդ ուրիշ։ Հարգարժան պարոն Սահակյան, քառորյա նիստի օրակարգի վերաբերյալ հարցս վերաբերում է նիստի երրորդ օրվան, երկրորդ օրվան հայտարարությունների ժամին եւ երրորդ օրվան կառավարության այդ հարց պատասխաններին։ Բայց հարցը մի քիչ ավելի կոմպակտ է, կարող է մեր եթերում չտեղավորվի ուղղակի։ Միշտ ապացրու, հարցը սիրում է կոնտեքստ, շատ կոնտեքստ, իսկ կոնտեքստը սիրում է նախաբան, իսկ նախաբանը սիրում է։ Հասկացա, կներեք, լսենք։ Երբ կընձեռվի հնարավորություն պարզելու, թե երրորդ օրվա վերջում ազգային ժողովի կողմից վճարված գումարներով պատվիրված հերոստա եթերի ընթացքում 5-րդ գումարման ազգային ժողովի աշխատանքների ավարտին Կախր Պարոն Ուրիխանյան, ջանում այա, արդյոք այդքան կարևոր է նշել, որ 5-րդ գումարման ազգային ժողովն է, ախր դա կարելի է հանգիստ բաց թողնել, բոլորը կհասկանան, որ 4-րդը չի, 6-րդը չի, այլ 5-րդ ազգային ժողովն է գումարման։ Այ Սերգեյ ջան, այ 82 թվականին ծնված Երևանի Նելսոն Ստեփանյանի անվան 71 միջնակարգ դպրոցն ավարտած Սերգեյ ջան, ինչ ես ուզում այժմ 5-րդ գումարման աշխատանքներից։ Drive, նարեք, ուզում եմ drive, նույնիսկ drive-ը երկար, ուզում եմ դր դր 5 տարվա մեջ ոչ մի անգամ հանրային հերոստատեսության կողմից իմ հայտարարություններն ու հարցպատասխանը չցուցադրած ՀՄԿ-ը, գոնե հակա-ադրբեջանական կոնվենցիայի մասին հայտարարությունը երբե ցուցադրելու ցուցադրելու է թե ոչ։ Շնորհակալություն։ Այ հիմա ամեն ինչ հասկանալի է։ Հարցը վերաբերում է նրան, որ ԱԺ 5-րդ գումարման ազգային ժողովի աշխատանքների 3-րդ օրվա մեր թվարկության 2016 թվականի նոյեմբերի աշխատանքների արդյունքում կցուցադրվի պատգամավոր ելույթը, թե ոչ։ Մենք պահանջում ենք ցուցադրել։ Իսկ ինչ է ասում մայեստրոն։ Ինչ ասեմ, նորից նույնը կրկնեմ, ես էլ ձեր օրինն եմ, այնպես որ մի շարունակեք։ Ինչ անենք, ռեժիմը խոճապի մեջ է, բայց ոչինչ, դեռ կանք մենք։ Իսկ քանի կանք մենք, ուրեմն ԱԺ-ի պատգամավորները եւ խոսնակը միշտ պետք է ունենան եթեր, օգտվել են եթեր։ Այո, դրա համար կոչ ենք անում բոլոր պատգամավորներին 5-րդ գումարման։ Այո, 2-րդ եւ 3-րդ գումարման պատգամավորներին պետք չի։ Պարզապես ձայնագրեք վիդեո մնաց եւ ուղարկեք Arm Comedy Facebook-յան էջին։ Մենք պատրաստ ենք եթեր տրամադրել ձեզ։ Նույնիսկ կգնեմ, եթե դուք 5-րդ գումարման պատգամավոր եք, ոչ թե 4-րդ կամ 3-րդ։ Լսիս, եթե հանկարծ 4-րդ գումարման պատգամավոր ուղարկի, վառել այդ նյութը։ Բայց ինչի՞ է։ Վառել։ Իդեպ, եթե մեզ չեք ուզում դիմել, ապա կարող եք դիմել վարչապետին։ Բայց վարչապետը զբաղված կլինի։ Կմտածեք դուք։ Ոչի կարա բոլոր 5-րդ գումարման պատգամավորները հարցերին հերթով պատասխանի։ Դուրս կտանարեքը, բայց չէ, այսուհետ վարչապետը ավելի հասանելի է, քան երբևէ։ Արամ Վարդևանյանի եւ Հանրապետության վարչապետի 5 օկնականների աշխատանքային գրաֆիկն արդեն երկրորդ շաբաթն է կտրուկ փոխվել է։ Աշխատանքային 9 ժամի մեծ մասը շփվում են Հայաստանի քաղաքացիների հետ, պատասխանում նրանց զանգերին, գրավոր դիմումներին։ Այո, դուք զանգահարել եք կառավարություն։ Ձեզ հետ խոսում է վարչապետի օկնական Արամ Վարդևանյանը։ Լսում եմ ձեզ ուշադիր։ Այո, կարող եք ներկայացնել ձեր խնդիրը։ Այո, վարչապետը արդեն ընդունում է աննախադեպ զանգեր քաղաքացիներից։ Իսկ պատգամավորներից կհարցնեք դուք։ Այդքան մարդու զանգերին կկարողանան պատասխանել։ Չեք հանձնվի դուք։ Դե տեսեք ինչքան զանգեր են մնում պատասխան։ Մնում պատասխան։ Դե եթե զանգը կարելի է թողնել անպատասխան, ապա ինչ որ զանգեր կարելի է թողնել նաև պատասխան։ Լոգիկա, նարկ։ Հոկտեմբերի 27-ից մինչև նոյեմբերի 10-ը պատասխանել է 480-ից ավելի քաղաքացիների հեռախոսազանգերին։ Այդ զանգերից մեկը կարող է լինել նաև ձերը։ Զանգարեք հենց հիմա եւ ստացեք այս հրաշալի մեգա բաժակը։ Մնացեք մեզ հետ։ Մեգա բաժակը չի խոստացար։ Բեռնիցս թռավ։ Դպտի դզենք։ Զանգարեք հենց հիմա։
բայց մեգաբաժակ չեք ստանա մեկ։ Նույնիսկ եթե 5-րդ գումարման քաղաքացի եք։ Մնացեք մեզ հետ։ Այժմ մի խումբ հայ մարդիկ ցույց կտան ինչքան բութ ենք ես ու Նարեկը։ Այո, բարեկամներ, մեզ ուղարկել են վիդեո մունատներ։ Կարենք ասենք, բայց ոչ թե բութ ենք, այլ մարդիկ ուղակի սիրում են մեգաբաժակներ։ Բասեր։ Բութ եմ։ Դուք Սիրգեյ, սխալ եք թույլ տվել։ 9-րդ րոպեի ընթացքում դուք նախարար Ուլուկայևին անվանել եք Ուլյակով։ Մեկ վարկյան։ Պայքար էին կոռուպցիայի դեմ։ Տնտեսական զարգացման նախարար Ալեքսեյ Ուլյակովը հայտնվել է անվտանգության դաշնային ծառայության ձեռքերում։ Աննա ջան, ջանեմ այա, բանն այն է, որ այդ Նարեկն էր գրել տվել ձեռսը թուղթը։ Ես էլ չէի մտածում, որ Նարեկը կարա ռուս նախարարի ազգանուն խառնի։ Այո, Սերգեյը վստահել էր ինձ, բայց ես ընդհանրապես ուզում էի ստուգել, քանի հոգի Հայաստանում գիտի այդ նախարարի ազգանունը։ Վիդեո մուրաթույն երկու անգամ է նույն սխալը գտել հաղորդման մեջ։ Այդ անպայմանը։ Այդ երկու վարկյանը նայենք։ Եվ լսիս ինչի մեջ են։ Մյուսը Հավատում ենք, երկու անգամ ենք սխալվել, վերջ, եկեք անցնենք առաջ։ Ուրի Խանյանից երկար եք փնտրում, իսկ այդ նախարար ազգանունը պարզվեց լիքը մարդ գիտի։ Սերիա 541-ում դուք Ուլյակայևի տեղը, Ուլուկայևի տեղը, ասում եք, լսեք ինչ եք ասում։ Տնտեսական զարգացման նախարար Ալեքսեյ Ուլյակովը հայտնվել է Հապեր ջան, իմացանք, մի քիչ ուշացար ուղղակի։ Մենք մենակ այդ Ուլիկովը ուղարկի վիդեոմունատ։ Ուլուկայևը։ Ու այդ քո ասացը։ Ուրիշ, այն մունաթահարուին գտա վերջ երկրորդ մեր սխալը։ Ձերբակալությունը շատ անսպասելի էր անգամ Ուլյակովի համար։ Քնչական ծառայությունից հայտնում են, որ երբ օպերա ինձ թվում է, մենք վաստակել ենք մեգաբաժակ։ Stay tuned։ Այո, դուք վաստակել եք մեգաբաժակը, ճիշտ է, մեր Սերգեյը չի կարողանալ ուտալ ձեզ մեգաբաժակ, որտեղ ընթացքում ծերացավ, վաղամերիկ եղավ, բայց ես սիրով ձեզ կտամ բաժակ, ուրիշ։ Հա, Մայլի ջան, իսկ իմ արցունքներին սրբի ու մտի emigration get.cn, քանի վերևը պատ չեն սարքել։ Ողջույն տղաներ, շուտվանից վիդեոմուննա չենք լսել։ Սերգեյը 540-րդ հաղորդման մեջ ասում է, որ emigration.cn-ն է Կանադայի պաշտոնական կայքը։ Ստոպ, ստոպ, ջան մայա, Սերգեյը դες բան չի ասում։ Ասում է։ Դու ում կողմից ես։ Կանադական կայքի։ Ասենք, մեծ մարդ է Սերգեյը, CN-ը ասել, հետո։ Բայց իրականում դա emigration.ca կայքն է։ Ես դեռ Հայաստանում չեմ, բայց մեգաբաժակից հետևից անպայման կգամ։ Բաժակի հետևից իհարկե համեցեք, բայց իմացեք նաև, որ ես ինադու ասեցի սխալ կայք, որ Մայլին չարտագաղթի, մենք չենք ուզում, որ ամերիկան Մայլա թափվի։ Բայց արդյոք որ կան էլի մարդիկ, որ ուզում են, որ Մայլի Սայրուսը ամիջապես արտագաղթի։ GCN top level domain-ը Չինաստանն է։ Կարողա դա Չինաստանի միգրացիոն ծրագիրն իրա։ Ստամ Վիկիպեդիան։ Հա, լավ, պետք չէ Վիկիպեդիա կոխանել, հասկացա։ Այս համակարգիչները տենց են։ Ինչ գիտես համակարգիչը։ Լսի, մի անգամ կոմպիս վրա պասիանս ինստալ արա այս տղեն։ Համեցեք, համեցեք մեր հասցեն ամփոփող 3w.mikoyan.cn։ Հարութներ։ Այսքանն էր այսօրվա Arm Comedy-ն։ Վերջում դիտեք վիդեո պոցը։ Բանը է, ըհե։ Չէ, օքեյ է սա։ Երբ է падգամավորը սուտ ասում։ Աչքերի մեջ նայել, հա։ Ոչ։ Թե ինչքան ճորրոմ խոստում է այդքան սուտ, մեծ սուտ է։ Ոչ։ Падգամավորը սուտ է ասում, երբ նրա շուրթերը շարժվում են։ Ինչ ասես, դանդաղ տեղից շարժվում։ Նարեկ բենզին լցրել ես։ Ապա վաղուց գազ եմ դրել ձեռս, հա։ Գազ սամանոթի վրա։ Ապա լավ իտալական բալոն է, հա։ Հանը։ Just a jackknife, where's all of my kit, the baby? And he keeps them out of sight. Do you know where that shark bites?
Սիրելի բարեկամներ, գիտեք, մենք ունենք արդեն ինտերակտիվ մաս, որտեղ ձեր կոմենտները հաղորդման վերջում ցույց ենք տալիս, բայց եւս մեկն ենք ուզում ավելացնել։ Դուք կարող եք ուղարկել ձեր ողջույնը Arm Comedy-ին սրան նման։ Բարև Arm Comedy։ Բարև Սիրկի, բարև Նարը։ Ու մենք ձեր վիդեոները շատ շուտով ցույց կտանք ամբողջ մոլորակին, ուզում եմ ասել։ Կարլի գլխով են կերծում։ After drawing out all his hidden stash, now my peace bends just like a sail.